Բարձր սարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի օնկոլոգ վիրաբույժ, հեպատոլոգ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Խաչատուր Բադալյանին։ Բարձր Խաչատուր Վազգենիչ, շնորհակալ ենք ձեր ժամանակից մեզ ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ։ Խաչատուր Վազգենիչ, մեր հետևորդները արդեն հասկացան, որ խոսելու են կուրուցկաբանության մասին, արդի խնդիրների և դրանց լուծումների մասին։ Մինչ մասնավոր հարցերին անդրադառնալը, կուզենամ նախ անդրադառնանք կուրուցկաբանության հիմնական ռիսկերը, ինչպես են Հայաստանի Հանրապետությունում առաջնային օղակներում, այսինքն պոլիկլինիկաներում ախտորոշումը արդյոք ճիշտ ուղու վրա է դրված, և ախտորոշումից առաջնային օղակում ախտորոշումից հետո հետագա ընթացքը ինչպես է ընթանում, ինչ էտապներով է անցնում, այսպես ասած, բուժումը, և որքանով ենք մենք կարողանում միանգամից ախտորոշել հիվանդությունը։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ առաջինը ասեմ, որ օնկոլոգիական հիվանդությունը որպես պրոբլեմ աշխարհում եղել է ու մինչև հիմա արդի բժշկական նոր թերապիաների և հայտնագործությունների ֆոնի վրա մնում է անլուծելի պրոբլեմ։ Իհարկե շատ կարևոր է, թե ինչքանով ենք մենք ճիշտ հայտնաբերում ճիշտ ժամանակին կազմակերպում բուժումը, և դրանից կախված շատ կարևոր է բուժման արդյունքները և ռիսկերը անկավոգական հիվանդությունների զարգացման։ Միշտ ասվել է, որ վերջնական պատասխան կոնկրետ պատճառ, որ ասել, որ որից հետո առաջանում է օնկոլոգիական հիվանդությունները, իհարկե առանձին դեպքերում հայտնաբերվել են, և կարելի է ասել, արդեն կա որոշակի լուսաբանումներ այդ հարցում, նույն Վանաձև կղզի ուռուցների ժամանակ, երբ կա քիթ կոգորտի ուռուցների ժամանակ վիրուսային պաթոլոգիաները, արգանդի վզիկի ուռուցքի ժամանակ կա արդեն հայտնաբերված պատճառները, լյարդի ուռուցների առաջնային որոշ դեպքերում կա պատճառների կոնկրետ բացահայտում, բայց ասել, որ մենք ընդհանրապես բոլոր պաթոլոգիաների ժամանակ ունենք պատկերացում և լիարժեք իմացություն, թե ինչի հիման վրա է առաջանում ուռուցքային հիվանդությունը, իհարկե ցավոք սրտի չէ, իհարկե ռիսկային գործոնները միշտ ասվել նորից կրկնվում են այդ կանցերոգենների մեր կյանքում և այսպես ասեմ ցիվիլիզացիայի զարգացման հետ, քանի մեր արդի առօրյական կյանքում ավելանում են և քիմիական ներկերը և արհեստական հավելումները, որ օգտագործում են սննդի մեջ, այդ ամեն ինչը ռիսկային գործոն է, ճառագայթումը բնական և արհեստական, որ կարող է մարդը ստանա և բերի ուռուցքային հիվանդությունների առաջացման։ Իհարկե շատ կարևոր հարց է, թե որ էտապում է, ասենք, այդ ուռուցքային հիվանդությունը ձևավորում, երբ է առաջանում, ու շատ ցավալի է, որ մինչև հիմա մենք ի համատ ուրիշ երևի առաջատար երկրների, որտեղ ճիշտ է կազմակերպում հայտնաբերվում և ուռուցքային հիվանդությունների պրոֆիլակտիկան, այսպես ասեմ, ու սկզբնական էտապի հայտնաբերումը, այսպես կոչված սկրինինգային հետազոտությունները, որոնք ավելի շուտ են հայտնաբերում, երբ որ ոչ մի կլինիկական տվյալներ չկա, այսինքն մարդը ոչ մի փողոքներ չունի։ Մեր Հայաստանում ունեցած իրավիճակը, ես չէի ասի, որ շատ կարևոր ու, այսպես ասեմ, մեծ տարբերություն եմ տեսնում, ասենք զարգացման ու մոտեցման հարցերում, ցավոք սրտի, քանի որ հիմնական հիվանդները, որոնք որ դիմում են, ասենք մեզ, չեմ կարծում, որ ուրիշ հիվանդանոցներում կարող է պատկերը ուրիշը, հիմնականում երրորդ, չորրորդ ստադիայի արդեն տարածված, արդեն մետաստազներով, տեղային տարածված ուռուցներն են, և իհարկե հարցեր կան, որոնք որ բերում են այդ իրավիճակին, թե մարդկանց վերաբերմունքը, այսինքն հարգանքը, իր սերը, իր նկատմամբ, իր առողջության նկատմամբ և պատասխանատվությունը, և իհարկե շատ կարևոր հարց է բժշկական առաջնային օղակի վերաբերմունքը, որ ցուցաբերվում է և ճիշտ կազմակերպումը, թե ինչքանով է ճիշտ ժամանակին հայտնաբերվում ու հետագա քայլերը ոնց է կազմակերպում։ Պրոֆեսոր, Հայաստանում առաջնային օղակում այդ կազմակերպումը ըստ ձեզ ճիշտ ուղու վրա է դրված։ Այսինքն մենք կարողանում ենք առաջին փուլում առաջնային օղակում հենց պոլիկլինիկայում հայտնաբերել և ախտորոշել ըստ էության հետագայում արդեն կոնկրետ բժշկական կենտրոններ, կոնկրետ մասնագետների դիմելու առումով։
Ես երևի այդ հարցը կբաժանեի մի քիչ ավելի այսպես բարձրազատեի, եթե մենք վերցնենք ընդհանուր անկոլոգիայի հետ կապված եւ բարձրազատենք, առանձնացնենք առանձին պաթոլոգիաները, օրինակ ասենք շատ հաջող հանդիպող կանաց մոտ կրծքագեղձի ուռուցքները եւ գինեկոլոգիական, ասենք արգանդից վարանի ուռուցքները, թոքի ուռուցքը, ասենք տղամարդկանց մոտ ստամոքսի ուռուցքները, հաստաղիկ ուռուցքները շատ հաջող հանդիպող ուռուցքներ են, որոնք հրցավոք սրտի Հայաստանում հիմնական, ոնց որ ասում են, ծանրակշիռ դերն են խաղում, կազմում են այդ ընդհանուր ուռուցքային հիվանդությունների կազմում, այն ուռուցքները, որոնք որ շուտ են հայտնաբերվում և կա կլինիկական ինչ-որ արտահայտումներ, երբ որ արդեն որոշակի փողոքներ հիվանդները ներկայացնում են, ասենք այս կամ այն երևույթները առողջության ինչ-որ ինքնազգացողության թերացման կամ այլ հարցերում, և հետագայում բժշկական, ասենք, հիմնարկություններ դիմելուց հետո արդեն հայտնաբերվում է այս կամ այն հիվանդությունը։ Ես կարող եմ ասել, որ շատ հիվանդություններ, որոնք որ ընդհանուր առմամբ վերցնենք, ասենք, ինքը ընդհանուր պատկերը, չէի ասի, որ բարվոք վիճակում է անկոլոգիայի հայտնաբերման հարցը, քանի որ որոշակի պաթոլոգիաներ, որոնք որ ընդհանուր, ասենք, տեսականորեն ընդհանուր քանակում ավելի քիչ տեղ են գրավում, ասենք լյարդի ուռուցները, առաջնային ուռուցների մասն է խոսքը, ենթաստամոքսային կեղձի ուռուցները, երբեմն դեպքեր է լինում, որ դաժե հաստավիկի ուռուցքը, որը արդեն աշխարհում կարելի ասել շատ-շատ ուսումնասիրված, հետազոտված և բուժման շատ հարցերով, առաջատարողություններով կարելի ասել լավ արդյունքներ են ստանում, երբեմն մեր մոտ հայտնաբերումը ուշանում է, թերանում է, և առաջնային օղակում, երբ որ իմ մոտ հաջող գալիս են հետազոտման արդյունքներով մի քանի ամիս առաջ կամ ասենք նախկինում արված հետազոտությունները, որ օջախային գոյացում լիարժում, օրինակ, ու գրում են օջախային գոյացում, հետազոտությունը 3 ամիս հետո, այսինքն ճիշտ կնհատել հայտնաբերված պաթոլոգիան, հետազոտությունը եւ ճիշտ ուղղորդել այդ հիվանդերին, ես կարող եմ ասել, որ շատ-շատ հարցերում մենք թերանում ենք, ինչ մնում է ճիշտ կազմակերպում առաջնային օղակում, ընդհանրապես, եթե դարու առմամբ վերցնենք, ես ասեմ, ես Մոսկվայում երկար ժամանակ աշխատել եմ կլինիցիստ որպես, ասենք, բժշկական կոնկրետ կլինիկական գործունեությամբ եմ զբաղվել, հետո մոտ 8 տարուց ավել զբաղվել եմ բժշկական կազմակերպման հարցով, այսինքն բժշկական մենեջմենտով, ու եթե մենք հարցի ճիշտ կազմակերպման տեսակետից, ասենք, որպես բժշկական առողջապահության կազմակերպիչ, կարող եմ ասել, որ առաջնային օղակի լիարժեք գործունեության համար շատ աշխատանքներ կա անելու, և եթե ռեալ վերցնենք, ես տեսնում եմ թերի կողմերը, երբ որ առաջնային օղակում ոչ մասնագիտական մոտեցման հետևանքով դիագնոստիկ, ասենք, մասնագետների դիագնոստիկ ճիշտ, ասենք, արդյունքի կամ ինտերպրետացիայի բացակայության պատճառով հիվանդները ժամանակին չեն ստանում համապատասխան բուժումը։ Իհարկե հարցը գլոբալ է և անհրաժեշտություն կա լուրջ աշխատանքներ տանել, որ մենք կարողանանք ժամանակին ճիշտ հայտնաբերել և պաթոլոգիաները, որոնք որ ես տվեցի, հաջող հանդիպող և հազվադեպ հանդիպող մարդ իրավունք ունի ու ինքը պետք է ստանա ժամանակակից և դիագնոստիկ հետազոտությունների ճիշտ ինտերպրետացիայի հնարավորություն և հետագայում բուժման հնարավորություն, որը ցավոք շատի շատ թերանում ենք մեր հասարակության մեջ։ Դոկտոր, Հայաստանի Հանրապետությունում առավել շատ հանդիպող ուռուցքաբանական հիվանդություններից որոնք են և ինչ է արվում ժամանակակից, ինչ միջոցներ են կիրառվում, ինչ մեթոդներ են կիրառվում, որպիսի կարողանանք, այսպես ասած, հա, քաղցկեղը դատավճիռ չէ, այդ արտահայտությունը իսկապես կյանքի կոչել։ Ես կուզենայի խոսքը սկսել այդ պատասխանը այդ հարցին, ես հիշում եմ, երբ որ Մոսկվայում հարցազրույց էր և ասում են, ինչքանով է ուռուցքային հիվանդությունը անբուժելի ու ինչքան է մեծ պրոբլեմ, ես իմ կարծիքով շատ կարևոր է ու ճիշտ, եթե մենք խոսենք ուռուցքային հիվանդությունը, դա մեծ փորձություն է, ոչ թե Աստծո կողմից տված մի տուժ մարդու ինչ-որ մեղքերի համար, փորձություն է մարդու իր առողջության նկատմամբ պատասխանատվության հարցում առաջին փորձություն է առաջային օղակի բժիշկների համար, թե ինչքանով են ճիշտ ժամանակին իրենք
Դիմում, ասենք, ժամանակակից բժշկության մեթոդներին ճիշտ դիագնոստիկայի առումով եւ հետագայում հիվանդներին ուղղորդելու հետագա, ասենք, բուժման համար փորձություն է ստացանարում արդեն երկրորդ էտապում կամ երրորդ էտապում բուժման արդեն ստացանար էտապով զբաղվող բժիշկների համար փորձություն է բարեկամների, հարազատների, հիվանդին շրջապատող մարդկանց համար, որոնք ճիշտ ժամանակին, եթե այդ էտապներով անցնելով հանդերձ, իմ կարծիքով ռուսկային հիվանդությունը դա չի լինի անբուժելի ու անհաղթարելի։ Բայց ցավոք ունենք այն ինչ որ ունենք, ցավոք սրտի ու թերությունները, թերացումները ամեն էտապում սկսած մարդու առողջության իր առողջության նկատմամբ պատասխանատվության զգացումը եւ հետագա իմացած էտապներով գալիս տեսնում ենք, որ մենք ունենք ռուսկային հիվանդների ծանրակշիռ մասը 3-րդ եւ 4-րդ ստադիա, այսինքն արդեն տարածված ռուսներ եւ եթե մենք ընդհանուր առմամբ վերցնենք համամոդել, ասենք առողջության բուժման արդյունքները տարածված արդեն ռուսկային հիվանդությունների ժամանակ եւ առաջնային էտապներում միանշանակ մեծ տարբերություն կա։ Այսինքն, եթե մենք այն ժամանակ առաջնային էտապներում ստադիաներում խոսում ենք բուժման մասին եւ տարածված ուրուսների ժամանակ, երբ որ խոսում ենք ընդհանրապես կյանքի երկարացման մասին, եւ եթե մենք ծանրոցների վրա դնենք ու համադենք երկե կշերքի վրա, միանշանակ անհամեմատ է ինչ ենք խոսում առողջության առողջացնելու եւ մարդուն դարապես այդ հիվանդությունից ազատելու համար, կամ երբ որ խոսքը գնում է կյանքը երկարացնելու, այդ տեսակետից իհարկե շատ կարեւոր է, թե մենք ինչքանով ենք ճիշտ կազմակերպում սկզբնական էտապը եւ մասնագիտական առումով եւ մոդեցման առումով երևի թե, այսպես ասեմ, կարելի է շատ կարեւոր այդ ակցենտները անել, թե ինչքանով են օնկոլոգիային նկատմամբ վախի զգացումը, այսինքն վախ ոչ թե բարիսկուն իմացով, այլ հերկելու անհրաժեշտության տեսակետից, առաջի հերթին ցանկացած հիվանդ, որ գալիս է դիմում է որոշակի սիմպտոմատիկայով, պետք է առաջնային օղակի բոլոր էտապներում ի նկատմնալ, որ օնկոլոգիան, քանի որ Հայաստանում տարածված ու մեծ ծանրակշիռ դեր է խաղում, պետք է առաջի հերթին մտածել եւ հերկել օնկոլոգիան։ Խոսքը գնում է կրծքագեծի ուրուսների մասին, որը շատ ավելի հեշտ ու շատ լավ էֆեկտիվ, եթե հայտնաբերում է ժամանակին, բուժվում է։ Խոսքը գնում է, ասենք, ստամոքսի հաստավեկի ուրուսների ժամանակ, որ կարելի արդեն սիմպտոմատիկան արդեն հազարավոր եւ գիտական աշխատանքներով եւ հետազոտություններով հաստատված է, թե ինչ ձեւով կարելի ժամանակին շուտ հայտնաբերել։ Խոսքը գնում է շնչառական համակարգի, ասենք, թոքային թոքերի գոյացումների հետ կապված, ու եթե ընդհանուր առմամբ վերցնենք մեր ճիշտ կազմակերպման հետևանքով, մենք կարող ենք հասնել տարածված հիվանդների քանակի, ընդհանուր ծանր, ընդհանուր, ասենք, հիվանդների քանակից ավելի հնարավորին չափ քչացմանը, որովհետև դրանց էլ կախված է առողջության դեմ մեր առողջության համար մեր պայքարի արդյունավետությունը։ Դոկտոր, խոսենք նաև լյարդի հետ կապված օնկոլոգիական խնդիրները ինչի արդյունք են հիմնականում հանրային շրջանակներում։ Լյարդի հետ կապված խնդիրները առավել շատ կապում են ալկոհոլի հետ, ծխելու հետ, բայց կան նաև այլ, հա, խնդիրներ, չբացահայտված խնդիրներ, որոնք կարող են հանգեցնել ի վերջո լյարդի քաղցկեղի։ Եվ արդյոք լյարդի քաղցկեղի դեմ բուժման բոլոր միջոցները ժամանակակից Հայաստանի Հանրապետությունը տիրապետում է եւ կարողանում է գործնականում օգտագործել։ Նո, շատ կարեւոր թեմա է լյարդի ուռուցները, քանի որ ես մասնագիտական, ասենք, ավելի սուղ իմ ուղղությունը, մասնագիտական, որտեղ ես զբաղվել եմ 94 թվականից Մոսկվայում, եւ իմ գիտական աշխատանքների, ասենք, թեզը առաջինը տեխնոլոգիական աշխատանքը եղել է լյարդի եւ բիլո, այսպես ասած, բիլո պանկրեադուոդենալ զոնայի, այսինքն լյարդի դրունքի, ենթաստամոքսային կեղծի, լեղացորանների առանձնահատուկ ռուսկային ինչ որ շատ արդասովոր, այսպես ասեմ, կլինիկայով հիվանդություններով հիվանդների հետազոտումը, եւ երկրորդը լյարդի լայնացավալ վիրահատությունների առանձնահատկությունները եւ ճիշտ մեթոդոլոգիան իմ դոկտորական թեզի թեման եղել։ Եվ երկար ժամանակ աշխատել եմ լյարդ ենթասանուցային կեղծու ուռուցների բաժանմունքում Մոսկվայի օնկոլոգիայի ինստիտուտում Բլախինի անվան, եւ հսկայական հիվանդների հոսքը, այսպես ասեմ, որը տարբեր պաթոլոգիաների, տարբեր բարդության ու ծանրության պաթոլոգիաներով հիվանդների բուժումը իհարկե տալիս է հնարավորություն ենթադրություններ անել եւ հետագայում ինչ որ ձեւով, ասենք, փորձել խորհուրդ տալ երևի մեր մասնագետներին, որոնք որ ինչ թե ուշ թե շուտ կամ ինչ որ կլինիկական գործնական տասկում հայտնաբերում են։
Ես իհարկե կարող եմ ասել, որ 18 թվականից ինչ տեղափոխվել եմ Հայաստան, ես բարորակ վիճակում եւ բավարար չեմ գնահատում դիագնոստիկ этаպում լիարժի ուռուցների եւ լիարժի օջախային գոյացումների հայտնաբերման ու ճիշտ ինտերպրետացիայի հարցը, քանի որ միանշանակ շատ կարեւոր հարց է, երբ որ խոսքը գնում է այն մասին, թե լիարժի բուժման, այսպես ասեմ, կլինիկական արտեստացոնալ բուժման պահանջները եւ առաջնային օղակի համապատասխան, ասենք, համագործակցության հարցը. Այսինքն, եթե մենք պահանջներ ենք դնում ստացանար этаպում բուժման, թե ինչն է կարևոր դիագնոստիկայի ժամանակ, ինչ հայտնաբերման ժամանակ, ինչ պետք է, ինչ հետևություններ անել եւ ինչ ուղղությամբ, ասենք, ուղղորդել հիվանդին, այդ պահանջները, եթե չի դրվում, առաջնային օղակի թեր ինֆորմացիայի պատճառով, պրակտիկայի, ասենք, ունեցած հնարավորություններով, ինքը մտածում է եւ անում է այն, ինչ որ ինքը սովորել է։ Ու ցավոք ցեդի մենք երկար ժամանակ ունեցել ենք բաց այս հեպատոլոգիայի հետ կապված եւ լիարժի վիրահատությունների, քանի որ ես հիշում եմ, ասենք, ուսանող ժամանակներում եւ հետագայում ինչ կան ես առիթ ունեցել եմ, հրավիրվել եմ այդտեղ տարբեր հիվանդների բուժման հետ կապված, ցավոք ցեդի մեծ մասամբ հիվանդները դիմում են տարբեր կլինիկաներ, ես ստանում եմ բացական պատասխան, թե հնարավորություն չկա կամ ուղղորդում են քիմիոթերապիայի բուժման համար, ու ստանում ենք արդեն ավելի տարածված, ավելի զարգացած ռուսկային հիվանդություններ։ Եվ իհարկե այդ տիպի հիվանդների համար ես, ինչպես ասացի, բուժումը արդեն խոսքը գնա կյանքի երկարացման մասին։ Դա թեման շատ կարևոր է, ու ստեղ մի հատ կարևոր հարց, ինչ խոսքը գնաց, թե ինչի հետ կապված է լիարժի ուռուցների զարգացումը, ես ասեմ նորից, հիշեցնեմ, սկզբից խոսքի սկզբից ասացի, լիարժի առաջնային օջախների ուռուցների զարգացման համար կարևոր պայմանը վիրուսային հեպատիտի ներկայությունն է, այսինքն վիրուսային հեպատիտ B կամ վիրուսային հեպատիտ C, մոտավորապես կարելի ասել, ըստ ստատիստիկ տվյալների հայտնաբերված է, որ եթե վիրուսային հեպատիտի ֆոնի վրա առաջանում է ցիրոզ լիարժի, որը երկար ժամանակ չբուժված ինֆեկցիոն հիվանդության արդեն հետևանք է, մոտավորապես 20%-ի մոտ առաջացած ցիրոզ է եւ 20%-ն ու 18-ից 20% դեպքերում ցիրոզի ֆոնի վրա առաջանում է ցիրոզ ռակ կոչված լիարժի առաջնային ուռուցքը։ Ժառանգական նախադրամադրվածություն ունի։ Ժառանգական նախադրամադրվածություն կարելի ասել կա, բայց լիարժի ուռուցքների, եթե ինքը առաջանում է ցիրոզի ֆոնի վրա, իհարկե դժվար է այդ կապը հաստատել, ու քանի որ մենք կարող ենք ենթադրել, եթե բարեկամների հարազատների մոտ կա ուռուցքային հիվանդություններ, այսինքն տար նախադրամադրվածությունը այդ ինչ որ ձևով մեր զգոնության հարցն է, որ մենք ուշադիր լինենք եւ այդ հարցերով մենք ավելի ուշադիր հետևենք։ Կա ժառանգական կոնկրետ փաստ, որ ժառանգվում է որոշակի մուտացիաներ, այսինքն գենային ֆոնդի գենաֆոնդում, ասենք գեների մուտացիաների արկայությունը, որը բերում է ուռուցքի միանշանակ զարգացմանը, դա կրծքագեղձի ուռուցքների ժամանակ եւ անաձև կեղձի ուռուցքի ժամանակ է, որը արդեն կոնկրետ հաստատված է, ու եթե այդ ուռուցքների առաջացումը պարտադիր, կարելի ասել, մոտավորապես 100% հավանականություն կա, այդ դեպքում պետք է շատ ավելի շուտ եւ ժամանակին հետազոտել, եւ անհրաժեշտ դեպքում կարելի ասել այդ կլինիկական դեպքերը մեր կյանքից, երբ որ կրծքագեղձերը հեռացնում են, երբ որ հայտնաբերվում է գենային որոշակի մուտացիաներ, որոնք բերում են 100%-ով կրծքագեղձի ուռուցքի զարգացման։ Այսինքն մարդիկ կանայք դաժե այդ հոգեբանորեն այդ հայլը անում են, կրծքագեղձի երկկողմանի մաստեկտոմիայի գնում են այդ ծանր դրամատիկ վիրահատությանը, նախորդ իմանալով հանդերձ, որ առաջանալու է կրծքագեղձի ուռուցք։ Լիարժի ուռուցքների համար ժառանգական նախադրամարադրություն դժվար է, համենայն դեպս ստատիստիկ տվյալներ չկա, բայց ընդհանուր առմամբ, եթե կա ընտանիքում ազգային ազգակիցների մոտ ուռուցքային հիվանդություններ, իհարկե դա անհրաժեշտություն է եւ պայման, որ մենք ավելի շուտ ահազանգ, որ մենք շուտ հետազոտենք եւ անհրաժեշտության դեպքում ոչ թե գնահատենք որպես օջախային գոյացում, ոնց որ ասի, ու ուղարկենք 3 ամիս հետո նորից հետազոտման, այլ ուղարկենք ավելի մասնագիտացված, ասենք կլինիկա մորֆոլոգիական վերիֆիկացիա, այսինքն փորձել բիոպսիան էլ որոշել, կամ թե հետազոտել մյուս օրգանները, քանի որ լիարժի օջախների մոտ 80%-ը դրանք մետաստատիկ օջախներ են, այսինքն երկրորդային բնույթ է։ Պրոֆեսոր, բնականաբար, ինչպես ցանկացած հիվանդություն, ունի, այսպես ասած, թաքնված փուլ, որոնք են առաջին ազդանշանները, ախտանշանները, որոնք որ կարող են խոսել արդեն իսկ նոր ձևավորվող կամ արդեն ձևավորված լիարթի քաղցկեղի մասին, որոնք որ առաջին հայացքից, այսպես ասած, հիվանդին շատ մեծ, այսպես ասած, չեն ճնշում, հա՞։
Գիտեք, շատ կարևոր հարց է միջելուց, ինչ նշեցիք լիարժեք ուրուսների հետ կապված. Ուրեմն, դեպքեր են եղել, երբ որ ես կլինիկական փորձից կարող եմ հիշել, երբ որ լիարժի մեծ չափերի ուրուսքներ, մոտավորապես 10 եւ ավել սանտիմետր, եւ մարդը ոչ մի կլինիկական կանգատ չի ունեցել եւ ընդհանրապես կանգատներով չէ, որ առաջնային հայտնաբերվել է ուրուսկային պաթոլոգիան, այսինքն եթե մենք խոսում ենք պրոֆիլակտիկ հետազոտությունների մասին, դիսպանսեր հետազոտությունների մասին, որոնք ժամանակին ճիշտ, նո խոսքը կնում է երկե 45 ավել, ասենք ստամոքսի հաստավեկի ուրուսկ հետազոտությունները, եւ ընդհանրապես սկսած 20-22 տարեկանից արդեն սովորական սոնոգրաֆիկ հետազոտությունը որովայնի խորոչի, մենք ժամանակին սովետական միության տարիներին հիշում ենք որոշակի երևիցպես կարելի ասել ձևական պահով, բայց մեծամասամբ ընդունված որպես պարտադիր պայման, արձակուրդ գնալուց առաջ բոլոր հետազոտություններ են անցկացվում, ասենք ֆլուորոգրաֆիա են անում կամ հետազոտություններ, այրան անալիզներ, որոնք որ գոնե օբիտ ձևով ինչ որ ընդհանուր պատկերացում են տալիս հիվանդի մասին։ Նորից կլինիկորեն կարող է չհայտնաբերվող որոշակի ասենք պաթոլոգիաներ, կոնկրետ լիարդի ուրուսներ, որոնք կարող են արդեն լինել, արդեն գոյություն ունենալ արդեն օրգանիզմում, բայց ցավոք սրտի մարդը ոչ մի ձևով չհարդայտվի։ Դա առանձնահատկություններից մեկն է լիարդի ուրուսների, քանի որ լիարդը ինքը ունի որոշակի անատոմիական առանձնահատկություն, այսինքն լիարդի թաղանդ ունի իներվացիա, ունի լեղացորանների իներվացիա, իսկ լիարդի պարենքիման ինքը իրանով եթե կա որոշակի ծավալային գոյացում, ինքը ոչ մի ձևով չի արդարդում, այսինքն մարդը կարող է շոշափի ինչ որ ձևով լիարդի աջ թուլակողում ինչ որ գոյացումներ, ասենք ինչ որ ծավալային գոյացում, եւ հետագայում, երբ որ արդեն ուրուսկային հիվանդությունը կարող ասենք զարգանալ, ինքը կարող է արդահայտվի ընդհանուր թուլությունով, քնկոտությամբ, կարող է արդահայտվի երբեմն տաքությամբ, եւ դա այսպես կոչված ուրուսկային թունավորման հետևանքով է, պարանիոպլաստիկ սինդրոմ է, որի դեպքում կարող է տարբեր երևույթներով հայտնաբերվի, եւ եթե կոնկրետ մարդը սիստեմատիկ, ասես ասեմ, դիսպանսեր հետազոտություններ չի անում եւ չունի նախկինում առած հետազոտություններ, շատ կարեւոր է, որ ոչ թե ասես այսօր լավ չեմ, վաղը կանցնի, մյուս օրը աչքա թողանել եւ ասեմ այդ պատասխանության հարցը իր առողջության նկատմամբ թողնել բացի թող վիճակում, պետք է անպայման հետազոտվել, պետք է առաջի հերթին ավելի մանրակրկիտ երևի այդ հարցով ճշտել, ու մասնագետները պետք է ունենան համենայն դեպս հնարավորություն պրակտիկ փորձ, եւ եթե անհրաժեշտություն կա նաեւ կոնսիլիումների կազմակերպման հետևանքով հասնել ճիշտ մասնագիտական դիագնոզի եւ հետագայում ճիշտ բուժման էտապի պլանավորման։ Դոկտոր, տեսեք, քաղցկեղի հետ կապված շատ գուցե ոչ բժշկական, բայց այնուամենայնիվ հետաքրքիր է ձեր տեսակետը որպես մասնագետ, որպես պրոֆեսոր, շատ հաճախ բժիշկներին մեղադրում են կատարածված երկու կարծիք, հա, հակասական կարծիքներ, մի դեպքում, որ եթե մարդը քաղցկեղ ախտորոշվում է, հա, պացիենտի մոտ քաղցկեղ, ճիշտ չէ դրա մասին նրան առաջին этаպում ասել, մյուս դեպքում կատարածված կարծիք, որ այնուամենայնիվ ճիշտ է, որպեսզի մարդը կարողանա հասկանալ թե ինչ է կատարվում եւ ըստ այդմ էլ կարողանա պայքարել այդ հիվանդության դեմ։ Դուք որ բժիշկների շարքին եք դասվում, հա, դուք մի անգամից հիվանդին ասում եք այն ինչի հետ գործ ունի, այսինքն թե փորձում եք, հա, բարեկամների կամ որևէ մեկի միջոցով այդ մասին կամաց հա հիվանդին նախապատրաստել, եւ որ դեպքում է առավել հաջողված լինում հիվանդի հետագա բուժումը։ Շատ կարևոր հարց է, ու ասեմ երևի մեր ներկա Հայաստանում անկոլոգիայի բաց կողմերից մեկն է, օնկոպսիխոլոգիա, այսպես ասած, ուղղությունն է, որը մենք շատ ասում ենք, երբեմն ես ելույթների ժամանակ լսել եմ, որ մեր օնկոլոգիական հիմնարկներում, առաջատար հիմնարկներում մենք ներկայացնում ենք որպես որ օնկոպսիխոլոգներ ունեն, որոնք զբաղվում են հիվանդներով։ Այսինքն այդ ուղղությունը բառացի չէ, որ շատ կարևոր է ասել, որ պետք է հիվանդի հետ զբաղվել, հիվանդի հետ խոսել, հիվանդի հետ ինչ որ ձևով մտածել, ի նկատմանալով անհատական առանձնահատկությունները, ասել, որ միանշանակ պետք է գտնվել, ասենք այդ ձեր ասած մի ճամբարում կամ մյուսում, որը ինֆորմացիա տալիս է կամ չի տալիս, շատ կարևոր հարց է, երբ որ մենք կոնկրետ արդասամանում ընդված օրենքով, ոնց որ ասենք նույն Ամերիկայում եւ առաջատար ուրիշ երկրներում արեմեդյան, որտեղ բարդադրում են բժշկական ցանկացած հիմնարկում հայտնաբերված դիագնոզը ներկայացնել, որովհետեւ մարդը իրավունք ունի իր դիագնոզը իմանալու, այստեղ պետք է
արհեստակցորեն վերցնել ու այդ ամեն ինչը փոխել ու տեղափոխել, քանի որ մենք ուզում ենք զարգացած երկիր դառնալ ու դարձնել մենք այդ նույն պայմաններով որպես ապրող մարդիկ, մենք շատ չարաչար կսխալվենք։ Ես ինչի համար եմ այդ ամեն ինչ ասում, քանի որ մենք ունենք անկոլոգիայի եւ անկոլոգիական եւ ընդհանրապես բժշկների նկատմամբ թեր հավատության ընդհանուր մտնոլորտ, եւ եթե ցանկացածս ամեն մեկը, որ կյանքում հայտնաբերվել է ինչ որ հանդիպել է տիպի հիվանդությունների եւ իրենց կամ իր հարազատների եւ բարեկամների մոտ, առաջի հարցը կասկածն է, որ անթերհավատությունը, որ ինչ որ մասնագիտական թերացում կամ ինչ որ հետագայի հարցեր, ես սկսում ընկնում եմ տարբեր մասնագետների հետ խոսելու, քննարկելու, իհարկե շատ մեծ թուլություն կա այդ հարցի կազմակերպչական տեսակետից եւ ճիշտ հիմքը, ասենք, մոդեցումը ճիշտ դնելու առումով։ Ինչի համար եմ ես ասում, նախարարի հերթին ցանկացած բժիշկի դեպքում պետք է լինի ֆսիխոլոգ, ինքը պետք է հասկանա հիվանդի առանձնատկությունները եւ հասկանա թե հիվանդը ինչքանով է պատրաստ ու ինչքանով է ինքը կամքի ուժի տեսակետից կամ ասենք ընդհանուր իր անձնական հոգեֆսիխոլոգիկ հոգե ֆիզիոլոգիական ասենք առանձնատկություններով պատրաստ պայքարելու որևէ խնդրի դեմ։ Եթե մենք ասում ենք անկոլոգիական հիվանդություն եւ դրանով մարդկանց ընդհանրապես թեվաթափ ենք անում, քանի որ օնկոլոգիայի նկատմամբ կա թերահավատություն եւ վստահության կորուստ, մենք այդ դեպքում ընդհանրապես հիվանդերին ասենք դարձնում ենք հոգեբանորեն արդեն կախված հիվանդությունից եւ ընդհանրապես թեւի իջացնում են ոչ մի ձեւ չեն պայքարում։ Եթե ես այդ դեպքում ասեմ, ես ժամանակից աշխարհի եւ անկոլոգիայի ընդունված նորմերով բոլորին տեղեկացնում եմ, քանի որ ես պարտավոր եմ, ուրեմն նշանակում է, ես չեմ հասկանում մեր առօրյան, մեր կոնկրետ կյանքը, չեմ գնահատում ու ճիշտ մոդեցում չեմ ցույց տալիս։ Ես անկոլոգ լինելով հանդերձ պետք է աշխատեմ առաջերտին ֆսիխոլոգիկ, այսինքն հոգեբանական գնահատում տալ հիվանդին։ Եթե կա որոշակի պաթոլոգիա, ես ճիշտ պետք է գնահատեմ ու հասկանամ, թե ինչի մասն է խոսքը, ինչ սպասելիքներ կա։ Իհարկե, եթե մենք հիվանդին լիարժեք կարող է որոշակի ինֆորմացիայի ինչ որ մի ձևով ներկայացնել, լրիվ հեշտել ու ասել, որ գիտեք ինչ կան դարապես խնդրեմ չկա, այդ նորից կբերի հիվանդի ոչ ճիշտ մոդեցման իր հիվանդության նկատմամբ, բայց այստեղ շատ կարևոր հարց է, թե մենք ոնց ենք ձևավորում այդ ասենք աշխատանքը ու հիվանդի բարեկամների հետ ներկայացնում այդ հնարավոր ճանապարհը, որ պետք է անցնենք։ Օրինակ հիվանդների երբեմն լինում է դեպքեր, որ պարզ է հիվանդը պատրաստ է, ինչ որ տեղով ինֆորմացված է, կարտացել է ու ժամանակից ինտերնետով ու ինֆորմացիոն տարբեր աղբյուրներից արդեն իմացել է ինչի մասն է խոսքը, երբեմն դաժե գալիս են անալիզներով, թվերով ինտուիտ են տալիս, այս թիվը ինձ անհանգստացնում է կամ մյուսը։ Մի անգամ չէ, որ ես ըլգնել եմ այդ թվերը բժիշկների համար է։ Այդ թվերով դուք չեք որոշելու կամ դիագնոզը ինտերնետով չեն տնում կամ ասենք ինֆորմացիայով, որը կարող եք վերցնել։ Իսկ կարևոր հարց է, որ որպես մասնագետ կարողանանք վստահություն առաջացնել մեր հիվանդներին մեջ եւ հիվանդների բարեկամների կողմից, եւ առաջնահերթ, երբ որ հիվանդը գալիս է բժշկի մոտ եւ վստահելով հանդերձ իր խնդիրներով գալիս է բժշկի մոտ, ինքը մինիմում հիվանդի հետագա, որ երբ որ դուրս է գալիս բժշկի սենյակից, ինքը դիտնի ու արդեն հուսա դրված, ինչ որ արդեն որոշակի պլաններով, այսինքն այդ անորոշությունը հիվանդի մեջ ինչ որ առաջացրել է հիվանդությունը, այդ ասենք սիմպտոմատիկան, որը բերել է այդ ընդհանուր վիճակի, մարդ արդեն ինչ որ այդ հարցերի որոշակի լուծումներ պիտի տեսնի։ Իսկ մեր մեծ մասամբ պենք տեսնում ենք բժիշկների վերաբերմունքը հիվանդության, ասենք, ավելի ծանրացնելու, ավելի խնդիրները, եթե կան, ավելի կրկնակի հեռապատկելուց հետո, եւ եթե բերով կամ հիվանդության այդ անորոշության այդ ծանր խնդրով գալիս են բժշկի մոտ ու կրկնակի կամ երակի այդ բերով հետ են դուրս գալիս, չեմ կարծում, որ այդ բժիշկը առաջացնում է հավատ ու ներշնչանք, որ հետագայում այդ բժիշկը կարող է լիարժեք բուժում անցկացնի։ Այդ տեսակետից իմ կարծիքով շատ կարևոր է, թե մենք որպես բժիշկ առաջի հերթին ինչքանով ենք մենք հոգեբանորեն ճիշտ գնահատում հիվանդի վիճակը, ինչքանով ենք ճիշտ այդ կոմունիկացիան ստեղծում հիվանդի եւ հիվանդի բարեկամների հետ, եւ միանշանակ ասել, որ գիտեք ինչ կա, ես այս ճամբարից եմ, որ պետք է ասել կամ պետք չի ասել, այդ շատ սխալ է։ Մենք պետք է հասկանանք կոնկրետ հիվանդի դեպքում մեր բժշկության ամենամեծ, ոնց որ ասում են, արժեքը նրանում է, որ մենք կարող ենք հիվանդ ուղղորդված բժշկություն ներկայացնել, ասենք բժշկական օգնություն։ Այսինքն, եթե պացիենտ ориентиրուն է ռուսերեն ասած, հիվանդ ուղղորդված, այսինքն, եթե մենք բուժարու ուղղորդված ավելի ճիշտ երևի, եթե այս ձևով մենք վերցնենք, մենք ընդհանուր ստանդարտներով ենք մոդելում բոլոր հիվանդներին, մենք ունենում ենք այն, ինչ որ ցավոք սրտի
շատ դեպքերում կարող է հիասթափություն առաջացնել, երբեմն ես ասեմ իմ ներկայությամբ, երբ որ երիտասարդ մասնակիտ էի, մեր 23 հարգանի օնկոլոգիա ինստիտուտի պատվանից դուրս են գցում հիվանդները, երբ որ իմանում են դիագնոզը, ցավոք չէ, այն հիվանդները, որոնց կարելի էր բուժել, որոնց կարելի էր լավ արդյունք ստանալ, բայց խոսքով արդեն հոգեբանորեն սպանելով այդ հիվանդին ու ցավոք չէ, անհույս վիճակ թողնելով մարդիկ սուիցիդալ փորձեր են կատարում, երբեմն ցավոք չէ, ու ստացվում էր որ մենք հայտնաբերում ենք արդեն post-factum, ասպես ասեմ, հիվանդներին։ Ինչ մնում է մեր մոտեցմանը, ես իհարկե գտնում եմ անհրաժեշտություն եւ կազմակերպչական առումով եւ գործնական առումով շատ լուրջ աշխատանքներ օնկոլոգիայով զբաղվող բոլոր բժշկական հիմնարկներին եւ առաջատար հիմնարկներին, որոնք ասենք հիմնական հիվանդների պաթոգը, հիվանդների հոսքը վերցնում են իրենց վրա, ու ես չէի ասի, որ ես ունեմ բավարար ու ասենք իմ քննադատական այդ գործնության համար կարելի ասել բավարար է, քանի որ մեր հիվանդների ընդհանուր տրամադրվածությունից եւ անկալոգիայի նկատմամբ թեր հավատությունն ու վախը խոսում են մասին, որ մենք մեր բժիշկները, մեր անկոլոգները, որոնք զբաղվում են այդ հարցով, շատ-շատ թերանում են այդ գործնությամբ եւ ճիշտ մոտեցմամբ հարցում։ Պրոֆեսոր, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ նաեւ ձեր գնահատականը, տեսեք, օնկոլոգիան այն ոլորտն է, որը որ ամեն օր, ամեն ժամ հա զարգանում է, եւ բուժական նոր մեթոդները կարողանալ իրագործել, հա, դրա համար պետք է շատ անհրաժեշտ է փորձի փոխանակումը, հա, տարբեր միջազգային գործընկերների հետ, որքանով է Հայաստանի Հանրապետությունը կարողանում այդ ժամանակակից տենդենցներին զուգահեռ քայլել և փորձի փոխանակման կարևորությունը կոնկրետ օնկոլոգիայում ինչ դերակատարում ունի։ Շատ կարևոր հարց է, ու բուժման էֆեկտիվությունը անկալոգիայում շատ կարևոր է, թե մենք ինչքանով ենք կարողանում ժամանակից բուժկության նվաճումները, ձերբերումները և նոր հայտնաբերումները, որոնք որ տալիս են լավ արդյունք, կարողանում ենք լիարժեք օգտագործել։ Երևի թե իրավական տեսակետից մենք, եթե գնահատենք, ցանկացած բուժարու իրավունք ունի ժամանակից բուժկության ժամանակից մագարտակի բժշկության, ասենք օգնույթ բժշկական օգնություն ստանալու, բայց ցավոք չէ, կարելի ասել այդ բարերից հետո կամ ասենք այդ բարձր ու ցանկալի այդ խոսքերից բացի մեր բուժարուն շատ հեռու է լիարժեք ժամանակից բժշկություն, ասենք այդ մեթոդները ու կիրառումից եւ լիարժեք բուժումից, ցավոք չէ, եւ շատ-շատ դեպքերում ծանր պաթոլոգիաների ժամանակ, ինչ կախված է ընտանամուսային կեղծի ուռուցների, ինչ կախված է լիարժի ուռուցների, ես տեսնում եմ դեպքեր, երբ մարդիկ, երբ որ օջախային ջուր գոյացումը հայտնաբերվում է լիարժում, միանգամից ուղղվում են քիմիոթերապիայի, քանի որ մեծամասամբ ժամանակից բժիշկները, որ ներկայացնում են որպես լիարժում օջախները արդեն 4-րդ ստադիայի ուրեմն գնացել գելու, իմաց չունի բուժելու, որովհետև ես ամեն ինչ եթե անում են, դա ամեն ինչը փորձություն է, դրա համար պետք է եւ ցավալի է, որ մեր ժամանակից երբեմն վայ բժիշկներ հիվանդերին ճիշտ չեն ուղղորդում ու չեն ինֆորմացիան լիարժեք ձևով ներկայացնում, իսկ ժամանակից բժշկությունը զարգանում է, առաջ է գնում։ Ու կարելի է ասել մի հատ շատ կարևոր հարց իմ տեսակետից, երբ 18 թվականից նորից ասեմ տեղափոխվել եմ Հայաստան, իմ կարծիքով լիարժեք ժամանակից բժշկության մեթոդների լիարժեք օգտագործման համար պետք են ստեղծվել գիտական, գիտահետազոտական եւ պրակտիկ կլինիկական գործունեության կենտրոններ, դրանք թողնեն տարբեր տարբեր ուղություններով, որտեղ կենտրոնացված են առաջատար մասնագետները եւ սարքավորումների առումով ապահովված հիմնարկներ, որտեղ որ պետք է կատարվեն ժամանակակից առաջատար միջամտությունները եւ կազմակերպեն, ասենք, բազմակողմանի բուժում։ Ես չէի ասի, որ կա Հայաստանում իմ ներկայացրած, այսպես ասեմ, առաջատար կլինիկաներ, որտեղ որ ամեն հնարավոր մեթոդները կարելի անել։ Ես կոնկրետ ասենք զբաղվելով հանդես լիարժի ծանր պաթոլոգիաներով, երբեմն դրա ժամանակից մեթոդները օգտագործելու համար ուղղորդում եմ հիվանդի ինչ-որ մի էտապի բուժման, ասենք, համար մի կլինիկա կամ մյուս էտապի համար ուրիշ կլինիկա, հետագայում ասենք վիրատությունների հետ կապված կամ հետ վիրատական պերիոդի հետ կապված կամ քիմիոթերապիայի համար ուղարկում եմ ուրիշտեղ, ու ցավոք չէ, էֆեկտիվ գործնեության համար, երբ որ այդ ամեն ինչը տեղակայված է տարբեր տեղեր ու հնարավորություն չկա, ասենք, ամեն ինչը ժամանակին ճիշտ արվի, իհարկե այդ ամեն ինչը բերում է էֆեկտիվության իջեցման։ Եվ պաթոլոգիան ոչ միայն անկալոգիային է վերաբերում, իմ կարծիքով, ասենք, ժամանակին, երբ որ մենք հիշենք սովետական միության տարիներին, երբ որ կար, ասենք, կարդիոլոգիայի կենտրոն,
կար նույն Միքայելյան ինստիտուտը, որ ժամանակին եղել է Սիրտանոթային հիվանդությունների Պետրովսկի ինստիտուտի ֆիլիալ, որը ներկայացնում էր առաջատար կլինիկա եւ բոլոր պաթոլոգիաները, ասենք, առնում էր Սիրտանոթային հիվանդությունների տեղում։ Կար մեծ հիվանդանոցներ, որտեղ տեղակայված էին հիմնական առաջատար մասնագետները եւ բազմապրոֆիլ հիվանդանոցները, որտեղ որ կարող են կազմակերպել լիարժեք, ասենք, հիվանդների բուժումը տարբեր պաթոլոգիաներով եւ քանի որ կա բազմապրոֆիլ մասնագետներ, սա եւ սարքավորներով հագեցած այդ ամեն ինչը արվում է։ Իմիջիալոց ասեմ, ես ի պատիվ մեր ասենք առողջապահության նախարարության կողմնորոշության 18 թվականից հետո շատ բան է փոխվել անկալոգիայի բնագավառում։ Ֆինանսական տեսակետից ապահովում է անկալոգիայի ծրագիրը, որը ապահովում է, ասենք, հիվանդերին բուժման pedagogan, ասենք, փոխանցումները ֆինանսական հարցերում, որ եթե օնկոլոգիան հաստատ մեծ դիագնոզը, անցում է pedagogan ֆինանսավորման։ Բայց եթե մենք խոսում ենք մի էտապի մասին ֆինանսապես, իհարկե ոչ բոլոր դեպքերում լիարժեք ապահովում այդ ծախսեր այդ հիվանդության, այդ առանձին թեմա է։ Երկրորդ հարցը մասնագիտական եւ սարքավորումների առումով կոնցենտրացված որևէ ամբողջական, այսպես ասեմ, մնագա պրոֆիլի հիվանդանոց, որը կարելի է կարծել զբաղվում են անկալոգիայով եւ ամեն պաթոլոգիայով կարելի է էֆեկտիվ բուժում անցկացնել, ցավոք սրտի ես չեմ տեսնում այդ։ Ցավոք մեր ներկա իրավիճակը չէ, հերու է իրական ռեալ էֆեկտիվ բուժումը կազմակերպելու տեսակետից, լիարժեք իմացած այդ պատկերից, բայց երևի թե եթե մենք արդեն առաջի քայլերը անում ենք, ես սկսում ենք աշխատել ֆինանսավորման տեսակետից, որը առաջ շատ ավելի թերեր եւ թույլ էր, հիմա ասենք մի քիչ ավելի ակտիվ այդ գործունեությունը սկսել են, բայց իհարկե այդ ամեն ինչը լիարժեք չէ, գործունեությունը պետք է լինի, քանի որ հիվանդը այս պահին է ու կարիք ունի այդ բուժման եւ այդ մոդեցման եւ ժամանակից այդ մեր ասած սարքավորումների եւ մոդեցումների ամեն ինչի մի տեղում եւ հնարավորության տեղում մաքսիմում էֆեկտիվ անցկացնելու, եթե մենք այդ իրավունքը ինքը ունի ու այդ իրավունքը պետք է մենք ապահովենք մեր բժշկության, ասենք, առաջնային պայմանը է դա։ Ու ես մի անգամ չէ որ ասել եմ, այդ ամեն ինչի նախապայմանը միշտ եղել է ու պետք է լինի, որ մեր հայ ժողովրդի ցանկացած հայի առողջությունը կարմիր գծով պետք է անցնի, մեր ազգային ամենամեծ արժեքն է։ Ու եթե մենք այդ առողջության համար որպես առաջնային արժեք մենք անում ենք ամեն ինչ, սկսած այդ էտապներով, մենք ունենանք վերջնական արդյունքը, որ այդ մարդը հավատով, սերով եւ հավատությամբ իր հայրենիքի եւ վերջնական նկատմամբ կլծվի։ Իմ կարծիքով այդ ուղղությամբ շատ-շատ գործ ունենք անելու եւ ամեն մեկս մեր տեղում փորձենք անենք, ամեն մեկս մեր տեղում փորձենք ինչ-որ մասնագիտական առումով մասնակցենք եւ ոչ թե դառնանք ամեն ինչի մասնագետ եւ խեղաթուրենք մեր մասնագիտական, ասենք, այդ ուղությունը եւ արդյունքները, ինչ որ տեսնում ենք հիմա։ Շատ շնորհակալ եմ Խաչատուր Վազգենովիչ, հետաքրքիր մասնագիտական եւ հանրության համար մաչելի կերպով ներկայացնելով աշխատանքը։